ես կատակով միշտ ասում, կատաղած մի հատ ժողովուրդ ունենք, հա որ պատրաստա նետվի Ադրբեջանի վրա, ախպեր, ո՞ւց եք ես մարդկանց տան հարցը, ժամանակավոր, ես նույնս եմ ասում, չեմ ասում, դու ինձ թե տունը տալու ես, ստեղ եմ պարկելու եմ, չէ, մեր կանանց, մեր աղջիկներին իմանանք, որ ստեղ արդեն իրանք են հա, տանիք ունեն, տղամարդկանց, որին էլ այս հենց ասես, ասես, տղեք գնում ենք մարտի, սաղն էլ գալու են, որովհետև գիտեք ինչի, հայ տղամարդը չի կարող հանդուրժ է, որ շան վախկոտություն ունեցող թուրք իրան հաղթի, տենց բան չի եղել, մեր բանակը չի պարտվել, պարտվելա քաղաքական ղեկավարությունը։ Ներեցեք, տեղահանվածները չեն օգտվել վարձավճարների ծրագրերից, չեն օգտվում հիմա։ Ներողություն, ես վարձավճարը 68,000 որի մասին։ Չէ, չէ, 30-ների մասին։ Տեղահանված ու տուն ուտեղ փորձած մարդիկ համապատասխան ծրագիր կար, որից պետք է օգտվեն, օգտվել եք արդյոք, օգտվում եք։